Տերև նասած տերևին։ Տերև նասած տերևին։ Դու տեսնում ես երևի։ Ասա, խնդրեմ, այ տերև, ի՞նչ կա քեզնից քիչ վերև։ Ինձնից վերև։ Տերև։ Իսկ նրանից վերև։ Եվ նրանից վերև։ Իսկ ավելի վերև։ Իսկ ավելի վերև։ Կոմի պայծառ օրև։ Իսկ արևից վերև։ Իսկ արևից վերև։ Կա մի ուրիշ տերև։ Արդյոք լավ է երևում։ Այո, լավ է երևում։ Լավ է, ասաց տերևը, որ մերոնք են վերևում։ Տերևն ասաց տերևին։ Յուրի Սահակյան։